Մարտի 26-ին սպասվող եղանակային պայմանների կանխատեսմամբ եթերում աշխատում է Գագիկ Սուրենյանը։ Բարև ձեզ։ Հայաստանը գտնվում է հարավարևմուտքից ներթափանցած ցիկլոնի ազդեցության գոտում, որը հատկապես ակտիվություն կցուցաբերի գիշերը եւ երեկոյան ժամերին։ Արբանյակային լուսանկարը ցույց է տալիս, որ այս պահին հանրապետության մի շարք շրջաններում առկա է անպամացության ծածկ։ Այսպիսով գիշերը եւ երեկոյան ժամերին հանրապետության առանձին շրջաններում սպասվում է կարճատև անձրև եւ ամպրոպ, ամպրոպի ժամանակ քամուշ գնացում մինչեւ 12 մետր վարկյան արագությամբ, օդի ջերմաստիճանը էապես չի փոխվի։ Շիրակում գիշերը եւ երեկոյան ժամերին սպասվում են ամպրոպային բնույթի կարճատև անձրև, ներգիշերը 3-ից 6, ցերեկը 11-ից 15 աստիճան տաքություն է։ Կարճատև անձրև եւ ամպրոպ սպասվում է նաեւ Կոտայքի մարզի առանձին հատվածներում։ Լեռնային գոտում գիշերը 2-ից 5, ցերեկը 11-ից 13 աստիճան տաք է։ Նախալեռնային հատվածներում գիշերը 7-ից 10, ցերեկը 14-ից 17 աստիճան տաքություն է։ Գեղարքունիքի մարզում սպասվում են կարճատև տեղումներ, գիշերը 2-ից 5, ցերեկը 12-ից 16 աստիճան տաքություն է։ Լոռի տավուշ հատվածում փոփոխական անպամացությունը կպահպանվի, հատկապես կեսօրից հետո սպասվում է նաև անձրև և ամպրոպ։ Լոռիում գիշերը 3-ից 8, ցերեկը 15-ից 18 աստիճան տաք է, տավուշում գիշերը կանխատեսվում է 4-ից 9, ցերեկը 19-ից 22 աստիճան տաքություն։ Գիշերը և երեկոյան ժամերին կարճատև անձրև, ամպրոպ, քամուշ գնացում կանխատեսվում է նաև Արագածոտնի մարզի առանձին հատվածներում։ Լեռնային գոտում գիշերը 3-ից 5, ցերեկը 10-ից 12 աստիճան տաք է, նախալեռնային հատվածներում գիշերը 8-ից 11, ցերեկը 16-ից 21 աստիճան տաք է։ Արարատյան դաշտում փոփոխական անպամացությունը կպահպանվի, առանձին հատվածներում սպասվում է նաև կարճատև անձրև, Արարատում գիշերը 8-ից 12, ցերեկը 21-ից 23 աստիճան տաք է, Արմավիրում գիշերը կանխատեսվում է 8-ից 11, ցերեկը 21-ից 22 աստիճան տաքություն։ Վայոց ձորի լեռնային գոտիներում գիշերը 3-ից 6, ցերեկը 13-ից 16 աստիճան տաք է, նախալեռնային գոտում գիշերը 7-ից 9, ցերեկը 20-ից 23 աստիճան տաքություն է։ Սյունիքի մարզում սպասվում է փոփոխական անպամացություն առանձին հատվածներում նաև կարճատև անձրև և ամպրոպ։ Հովտային գոտում գիշերը 5-ից 9, ցերեկը 20-ից 24 աստիճան տաքություն է, նախալեռնային հատվածներում գիշերը 2-ից 6, ցերեկը 14-ից 18 աստիճան տաք է։ Եվ Արցախում գիշերը պետք է սպասել 6-ից 10, ցերեկը 19-ից 23 աստիճան տաքություն։ Մայրաքաղաքում սպասվում է փոփոխական անպամացություն, քաղաքի առանձին հատվածներում հնարավոր է նաև երակային բնույթի կարճատև անձրև ու ամպրոպ։ Գիշերը պետք է սպասել 7-ից 9, ցերեկը մինչև 18-ից 20 աստիճան տաքություն։ Սրանք էին օդերևութաբանական վերջին վերլուծությունները և կանխատեսումները, կհանդիպենք։